Ես պարզճակատ եմ գալիս Գյումրի, քանի որ այստեղ ոչինչ չեմ քանդել, փոխարենը կառուցել եմ, նշում է նախագահի տեխնացուն։ Լուծել եմ 24 ժամյա հոսանքի հարց։ Առաջի վարկը 94-ի փետրվարին 28 միլիոն դոլար վերցել եմ Գյումրիում։ Գյումրի թափով կառուցվել է։ Վերականգնված 100%-ով, ստրոմ մաշինը 1։ Հիմա ինչ վիճակում է, չգիտեմ։ Արտուկների գործարանը 2։ Հրաշքը, որ կառուցել ենք, կոչվում էր Մայիսյան կացայատուն 3։ Ուր է հիմա, չգիտեմ։ Ապակիների գործարանը Գյումրիում 4։ Եվ վերջապես, ոչ ամբողջությամբ, գուլպաների գործարանի մի հատված։ Բացարձակ ճշմարտություն եմ ասում։ Ինձ նվիրել էին 2 միլիոն դոլար Ֆրանսիայի Հանրապետության վարչապետ Ալեն Ժուպեն, դրանով կառուցել եմ Գյումրիի ֆրանսական դպրոցը, հույսով եմ կադր։ Հանդ Բագրատյանը ասում է, Հայաստանի վիճակը ոչ թե վատ է, այլ վատթարագույն է, կախորը սոցիալական բևեռացում մարզերի մեջ։ ՀՆԱ-ի կրկնապատկման փոխարեն մենք ունենք 4%-ի այլ, աղքատությունը 23%-ից բիզիշներ 11, 23-ից դարել է 35, 220 000 մարդ լքել է Հանրապետությունը, այն որ եղել է համաշխարհային տնտեսական ճգնաժամ, արդարացում չէ, ճգնաժամը եղել է 1 տարի, աշխարհում ունեցել է 2%-ի հետևանք, մենք ունեցել ենք 14%-ի հետևանք, բացի դա, այս 5 տարում եղել է մի բան, որը իրենք չէին սպասում, այս 5 տարում երկիրը դրսից ստացել է 11 միլիարդ դոլար փող։ Անընդունելի ցուցանիշներ կան, որոնցով պայմանավորված է երկիրը զարգանալ չի կարող, հարկային քաղաքականությունն է անհամապատասխան բաշխվում։ Միլիարդ դոլար ունեցողը վճարում է նույն հարկը, ինչ աղքատ մարդը։ Միևնույն եկամուտից 20%։ Մենք վերում ենք պրոգրեսիվ եկամտա, 20-ը դառնում է 40։ Հարուստները ունենալով տնտեսության 53%-ը տալիս են, չգիտես ինչու, հարկերի 39%-ը։ Միջին բիզնեսի կամ աղքատ մարդկանց հարկային ծառայությունը 1.5 անգամ ավել է։ Հայաստանի 10 հարուստ ընտանիքների ունեցվածքը կազմում է երկրի համախառն ներքին արդյունքի 54%-ը, ցա Բագրատյանը համարում է անընդունելի։ Որպես օրինակ, Ռուսաստանում, որտեղ մենք նույնպես նման միտումներ ունենք, դա կազմում է ընդամենը 3.9%-ը, Ուկրաինայում 29%-ը, Չինաստանի կամ Հունգարիայի նման պետությունում 1%։ Ինչ եք անելու Գյումրու համար հարցին Հրանտ Բագրատյանը պատասխանեց, թե ինչ էլ անի, հաստատ Գյումրու փողը չի տանի, իսկ թե ինչպիսին է ընտրվելու իր հավանականությունը, հարցը ստացավ հստակ պատասխան։ Ըստ տեխնացուի, ինքը ամենուրեք ընդունվում է, մեծ հավանականություն ունի հաղթելու։ Չեմ կեղծելու ինձ, ընտրում եք ընտրեք, չեմ ընտրում մի ընտրեք, գիտեք ինչ կա, չեմ եք խնդրելու։ Պիցայանոս կամ սաունալ չեմ գնալու Գյումրայում, եղավ, հասկանում եք, դա իմ ոճը չէ, դա իմ ձևը չէ, ես ես եկել եմ ասեմ, աղբեր, ես լուծումներ ունեմ, ունեք ավել լավ լուծումներ, բերեք, ես ասելիք ունեմ, եկել եմ ասելիքն ասեմ։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։